Հետևորդներ ջան, բարև ձեզ։ Կենացը ողջունում է բոլորիդ։ Ուրեմն եկել եմ ձեզ նոր տեսականի ցույց տամ մեր նոր խանութ սրահում։ Ուրեմն մենք կրկին գտնվում ենք Սիլիկյան թաղամասում, ուղղակի հասցեն փոխվել է, կասեմ, կնշեմ վերջում։ Ժողովուրդ ջան, ձեզ եկել եմ ցույց տամ մեր նոր տեսականին, մեր նոր խանութ սրահում, ուրեմն նայեք։ Սկսենք ուրեմն այստեղից, ուրեմն 140 լիտրանոց սարքավորումները, խնդրեմ նայեք, եւ այս մոդելը։ Ուրեմն նրանք ռուբաշկով են, շապիկով, ուրեմն ցույց տամ, ինքը նայեք երկու շերտ է, այս շերտի մեջ ջուր է լցվում, տեներով է ինքը աշխատում, ուրեմն իր ամեն համակարգերով, խնդրեմ, մեծ սառնարանով, ուրեմն ջուրը իրա վերևից մտնում է, ներքևից մտնում է, վերևից դուրս է գալիս, ուրեմն նայեք, ինքը ունի երկու սուխապառնիկ, 1 եւ 2, ուրեմն պարը բարձրանում է, մտնում է սուխապառնիկ, յուղերը անջատում է այստեղից, շարունակվում է, մտնում է երկրորդ սուխապառնիկ, երկրորդ տեղից է յուղերը անջատում, արդեն օղին գալի մտնում է սառնարան եւ սառը օղի է գալիս տակի, ժողովուրդ ջան, շատ սառը, խնդրեմ, ինքը շատ հեշտ է օգտագործում, խնդրեմ, ինքը ակներով քշվում է, ահա նայեք, իրա տեները 1 եւ 2 տեղից ամրացվում է իրա վրա, ինքը կարա լինի նա համ նոլուֆազ, համ եռաֆազ, հա, իրան դնենք իրա տեղում, նույնը սա է, խնդրեմ, իրա համակարգերը ժողովուրդ շատ լավ աշխատում է, ուրեմն անվտանգության բոլոր համակարգերը գործում է, տեղում մեր խանութ սրահում տեղում կբացատրենք ձեզ ավելի մատչելի, թե ինքը ինչ ձև է աշխատում, շատ հեշտ է աշխատում ու շատ որակով օղի է գալիս, շատ, խնդրեմ, 140 լիտրանոցները, ուրեմն այստեղ ունենք, ուրեմն 72 լիտրանոց սարքեր, ինքը կալոնան է, ինքը մինչև բժշկական սպիրտ կարող եք իրանից ստանալ, դուք եք կառավարում, քանի աստիճան ստանաք, էլի շատ որակով օղի, ուրեմն 92 աստիճան, 96 աստիճան, ուրեմն իրանով կարող եք սպիրտ թորել մինչև, դուք եք կառավարում, ժողովուրդ ջան, ինչքան ինքը բարձր գրադուզով գա օղին։ Խնդրեմ, ունենք կարետա լյուքս, 70 լիտրանոց, 50 լիտրանոց մեկ հատ է մնացել, ուրեմն, ահա, խնդրեմ, 88 լիտրանոց սարքավորումներ, ահա, սա 88 լիտր արդեն, ինքը էլի կառունա է, էլի բարձրանում է պարը, մտնում է սուխապառնիկ, անջատում է։